Մինչ ավականին արտահերտ նիստում կքննարկեր Գյումրու հաջորդ տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթն ընդունելու հարցը, քաղաքապետարանի ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ Լենա Ջիլավյանը բարձրացրեց 2018 թվականի բյուջեի վարչական մասի պահոստային ֆոնդից 104 միլիոն 90 հազար 500 դրամը ֆոնդային մաս ուղղելու հարցը։ Տարեսկզբին անպայման կներկայացվի նոր բյուջեն հաշվի առած մեր ազատ տարեվերջի ազատ միջոցները, որ կարողանանք բաշխում տանք ազատ միջոցները ավականուն ներկայացնենք և կատարենք համապատասխան բաշխումներ։ Այնուհետև 2019 թվականի բյուջեի ուղերձն ընթերցեց քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Գյումրու գալիք տարվա բյուջեի նախագիծն ուղարկվել է արդարադատության նախարարություն և արժանացել դրական եզրակացության։ Մեր բյուջեն շատ հավասարակշռված է, ծախսերը և եկամուտները հիմնավորված են և ունեն իրենց իրավական հիմքերն ու բովանդակությունը։ Հաջորդ տարվա բյուջեի եկամուտները հաշվարկելիս կանխատեսվում է 3 միլիարդ 584 միլիոն դրամի մուտք, իսկ պետական բյուջեի ծախսերում տեղական բյուջեին աջակցելու մասով անհատույց նախատեսվում է հատկացնել 2 միլիարդ 150 միլիոն դրամ դոտացիա, որից 10 միլիոն դրամը համայնքի բյուջեի եկամուտները նվազեցնող Հայաստանի Հանրապետության օրենքների կիրառման արդյունքում համայնքի բյուջեի եկամուտների կորուստների կողմից հատուցման գումարն է, մնացածը մեր դոտացիոն գումարն է սովորական։ Ըստ քաղաքապետարանի ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ Լենա Ջիլավյանի, 2019 թվականի բյուջեի սեփական եկամուտները կկազմեն 1 միլիարդ 362 միլիոն դրամ։ Բյուջեի եկամուտների մուտքերի կանխատեսումները կատարելիս հիմք է ընդունվել տեղական ինքնակառավարման մարմինների կողմից օրենքով սահմանված աղբյուրներից համայնքային բյուջե ձևավորող իրավական կողմերը և հաշվի առնվել դրանց հիման վրա համայնքի կողմից սահմանված դրույքաչափերը։ Ավականին միացային կողմ քվեարկեց և ծափերով հաստատել Գյումրու 2019 թվականի բյուջեն։ Օրակարգում ընդգրկված էր նաև Մովսես Խորենացի 46 կոտորակ 1 հասցեում գտնվող բազմաբնակարան շենքի թվով 12 սոցիալական բնակարանները, ինչպես նաև Գյումրու սեփականություն հանդիսացող թվով 9 բնակարաններն անժամ կետ անհատույց օգտագործման իրավունքով բնակիչներին տրամադրելու հարցը։ Ավականին միացային կողմ եղավ այս հարցերին ևս։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։